Ֆիզիկական եւ հոգեկան առողջության հիմքում բժշկական գրագիտությունն է։ Ես առողջ եմ, երբ տեղեկացված եմ։ Ողջույն բոլորին, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում ենք, ես առողջ եմ հաղորդման շրջանակում, առաջիկա 30 րոպեներին ձեզ համար կաշխատի Լուսի Քոչարյանը, նշեմ այն բոլոր տարբերակները, որով մեզ կարող եք հետևել, դրանք են arm.radio.am կայքի on-line ռեժիմը, live stream-ի տարբերակը, կարող եք դիտել եւ լսել մեզ, տեսագրություն, ձայնագրությունները տեղադրվում են հենց այս նույն կայքում, ես առողջ եմ բաժնում, եթե բաց թողնեք ուղիղ եթերը, հնարավորություն կա հետո լրացնել այս տարբերակով եւ իհարկե հրավիրում եմ Facebook-յան հարթակ հայատար գրված Հայաստանի հանրային ռադիո Edge, որտեղ մեզ էլի կգտնեք live stream-ի տարբերակով, կկարողանաք դիտել, լսել ու նույնիսկ մեկնաբանություններում հարցեր ու դիտարկումներ թողնել։ Թեման կարծում եմ շատ այսպես քիչ քննարկվող է, մի փոքր խնդրահարույց է, կապված է ամոթի, մի քիչ խտրականության հետ եւ մենք զրուցելու ենք այսօր բժիշկ գինեկոլոգ Ռուզաննա Արշակյանի հետ։ Ողջույն Ռուզաննա։ Ողջույն։ Շնորհակալություն։ Բարդ թեմաներ ձեզ հետ հաճախ ենք քննարկում եւ ես շատ շնորհակալ եմ ուղղակի, որ դուք ընկալունակ եք այսպիսի թեմաների նկատմամբ, չեք խուսափում եւ բաց եք քննարկման, որովհետեւ այսօր դա այնքան էլ հաճախ ցավոք սրտի չի պատահում։ Մենք զրուցելու ենք գինեկոլոգին դիմելու ամոթի, անհանգստության, տագնապի, շրջակա միջավայրի մարդկանց կարծիքների, ինչու ոչ, երբեմն նույնիսկ խարանի ու խտրականության մասին, որը կապված է լինում կնոջ սեռական կյանք ունենալու հետ, ինչ որ խնդիր սեռական կյանքում ունենալու հետ, այստեղ դեռ շրջանառվում է այն կարծիքը, որ սա պետք է ամեն կերպ ոնց որ թաքուն մնա, խնդիրները չբարձրաձայնվեն, հանկարծ նույնիսկ տան անդամները, ենթադրենք մայրը օրինակ, ծնողները հանկարծ չիմանան, որ երիտասարդ կինը կամ աղջիկը դիմել է գինեկոլոգի։ Նախ սկսեմ երևի այն հարցից, թե ինչպիսին է անձամբ ձեր տպավորությունը, ինչ է հուշում ձեր փորձառությունը։ Մենք իսկապես ունենք այդ ամոթի եւ դժվարության խնդիրը գինեկոլոգին դիմելու, թե ոչ։ Իհարկե ունենք, սա հերքելը, մերժելը ուղղակի կարծես թե օրը ցերեկով արևը փակել լինի։ Անհեթեթ մի բան է։ Այո։ Տեսեք, գինեկոլոգին դիմելը սեռական կյանքի հետ կամա թե ակամա ասոցացվող միտք է, իսկ կնոջ սեռականությունը դարերով ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում եղել է փակ թեմա, այսինքն եթե սեքսոպաթոլոգները եւ ուրոլոգները հաստատ կհաստատեն իմ ասածը, որ տղամարդկանց սեռականությանը վերաբերվող գրականություն շատ կան, շատ վաղուց ուսումնասիրված թեմա է, իսկ կնոջ սեռականությունը ամբողջ աշխարհում նոր սկսվել է հետազոտվել, ուսումնասիրվել։ Նույնիսկ հիվանդությունները, չէ, որ օրինակ շատ լրջորեն ազդում են կնոջ կյանքի որակի, սեռական կյանքի, վերարտադրողական համակարգի վրա եւ չգիտես ինչի դարերով չեն դիպչել գիտնականները օրինակ։ Դե զուտ, որքանի որ մենակ մի խմբին է դա հետաքրքիր, այո, ռեսուրս վատնել չարժի, դա իհարկե շատ սխալ միտք է, բնականաբար, քանի որ հասարակության երբ որ մի կեսը առողջ չի, լավ, այսպես ասենք, դա ծավալվելու է նաև մյուս կեսի վրա, եկեք ճիշտը խոսենք։ Այո։ Իսկ ինչ վերաբերվում է, այո, կա այդ վախի զգացումը, ամոթի զգացումը, անգամ բժշկի կողմից չհասկացված լինելու վախը բուժառուներում։ Այսինքն օրինակ ես ունեցել եմ բուժառու, որ ասում եմ ինչ գանգատ ունեք, վախեցած է ներկայացնում, ասում եմ հա, հետո եւ այլն, ասում եմ ենթադրենք բավր սեռավարակ ունենամ, դա երիտասարդ կին էր, ով ունի ամուսին, ընտանիք եւ այլն, բայց ունի արտահայտված գանգատներ, դե ոչ մեկի մտքով լավ բան չի անցնում, ասում օքեյ, եղավ, ներողություն ոչ հայկական բառի համար, եթե անգամ ախտորոշվի, խնդրեմ բուժումն էլ սա է։ Ասում եմ, գիտեք, եղել եմ բժշկի մոտ, խնդրում եմ ճիշտ հասկացեք, ես այն բժիշկներից եմ, որ շատ հարգում ու սիրում եմ իմ գոլեգաներին, անկախ նրանից անձամբ ճանաչում եմ թե չէ, բայց սոլիդար եք։ Հիմնականում շատ սոլիդար, ես գիտեմ, ես դες հետևում եմ։ Բայց կոնկրետ իրավիճակի համար եմ ասում, այսինքն դա մտածածին ինչ որ բան չեմ ասում ձեզ։ Աղջիկը վախեցած է ներկայացնում ինձ իր գանգատները, մտածելով, որ ես կփնովեմ, վայ ինչի է սա կոմոդ եւ այլն, որովհետեւ ինքը ունեցել է նման փորձառություն։ Բացի դա, մենք ունենք գինեկոլոգին դիմելու
չդիմելու վախ բոլոր տարիքային խմբերում, բացառապես ռեպրոդուկտոլոգիական տարիքում գտնվող կանանց համար, այսինքն երբ որ կինը հնարավոր է որ ունենա հղիություն, ծննդաբերություն եւ այլն, հանգիստ կարող է դիմել, հասարակությունը իրեն նորմալ է նայելու։ Այո։ Բայց եթե օրինակ ոչ մի քննարկում եւ ոչ մի այսպես հակասական մտքեր այստեղ դժվար թե առաջանան, կինը հղի է կամ պատրաստվում է հղիանալ, ամեն ինչ բարոյական է, ամեն ինչ կնիքով հաստատված է եւ այլն։ Բայց օրինակ կան դեպքեր, ու շատ են այդ դեպքերը, որ կինը արդեն այդ տարիքից դուրս է ու ամաչում է, խոսել են մասին, որ ինքը ունի սեռական կյանք, բայց հորմոնալ փոփոխություններով պայմանավորված այդ ամեն ինչը իր մոտ դժվարացած է։ Ու ստեղ էլի, այսինքն մարդը ամաչում է հասարակության այն կարծիքից, որ կարող է ինքը սեռական կյանք ունենալ։ Օրինակ 45-ից կամ 50-ից հետո երևի այս տարիքի մասին ենք արդեն խոսում, թե ավելի երիտասարդ։ Ավելի մեծ տարիքում էլ, ավելի երիտասարդ տարիքում էլ, այսինքն երբ որ կինը հասարակության կարծիքով էլ ռեպրոդուկտոլոգիական ֆունկցիա չունի, ուրեմն այլ գինեկոլոգին դիմելու կարիք չկա։ Դրանից դուրս արդեն մարդիկ մտածում են, որ եթե դիմեն ճիշտ չի լինի։ Բայց ես պետք է նշեմ, որ իմ աշխատանքային տարիների ընթացքում կա բավականին լավ դինամիկա։ Մենք դինամիկա ունենք իհարկե, բայց դա քիչ է։ Մի աղջիկների մի խմբի էլ կուզեմ անդրադառնալ, որոնք էլի նեղվում են, ամաչում են եւ ես բազում հազարավոր թերևս չեմ խուսափի այս թվից տարվա կընտրվածքով հազարավոր դեպքերի ես վկա եմ լինում, քանի որ լսարանից շատ նամակներ եւ այդպես հայցեր դիմումներ եմ ստանում, ովքեր եթե չեն ամուսնացել, եթե չունեն սեռական կյանք, հետեւաբար չեն դիմում գինեկոլոգի, որովհետեւ էլի եթե շրջապատը, ընտանիքը կամ հարևան, բարեկամ, հարազատները տեղյակ են, որ ինքն ամուսնացած չէ ու դիմի բժիշկ գինեկոլոգի, այստեղ կասկածներ էլի կառաջանան, որ օй, ուրեմն դու մի բան են չի, այդ ինչեր ես արել կամ սեռական կյանք ես համարձակվում ունենալ ու դիմում ես գինեկոլոգի։ Դա ճիշտ է, ու ասեմ նաև բոլոր այն դեպքերում, բոլոր այն կանանց ու աղջիկների համար, ովքեր չունեն սեռական կյանք, իրենք ավելի դժվարացած են մոտենում, ավելի վախով, հատկապես պետք է նշեմ շրջաներում, որովհետև շրջանում բոլորը բոլորին ճանաչում են։ Նույնիսկ Երևանում են բոլորը ճանաչում արդեն, ինչի մասին է խոսքը։ Իսկ շրջաներում առավել եւս զուտ դրանից ելնելով պետք է նշեմ, որ այնտեղ դիմելությունը այդ իմաստով ավելի ցածր է։ Բայց ելի բարեբախտաբար պետք է նշեմ, որ բոլոր բժիշկները, ովքեր վարում են ցանցեր, հա, այդ ամենի սոցակտիվություն ունեն, բոլորի շնորհիվ, բոլորի աշխատանքի արդյունքում քիչ-քիչ ավելի է մեծանում դիմելիությունը, այսինքն աղջիկը լսում է, որ այս X գինեկոլոգը ասում է, որ գիտեք, պարտադիր չի, որ դուք լինեք ամուսնացած կամ ունենաք սեռական կյանք, նոր ունենաք գանգատ։ Եթե գանգատ ունեք, մոտեցեք, ես լրիվ adekvat ու նորմալ կընդունեմ ձեր այդ հայցը։ Ու մարդը լսում է, որ ինքը կարող է դիմել ու ամենայն հավանականությամբ հարևան էլ կարող է լսած լինի ու ինքը արդեն առանց այդ ամոթի վախենալու զգացումի կմոտենա բժշկի։ Փաստորեն, եթե պրոակտիվ լինեն բժիշկ գինեկոլոգները իհարկե գրագետ, հավասարակշռված եւ այսպես միֆերից ու մոլորություններից զերծ, ինչպես օրինակ դուք, ես ձեզ շատ եմ հավանում այս առումով, այո, այնքան ավելի կնպաստենք կանանց եւ աղջիկների գրագիտությանը եւ բժիշկ գինեկոլոգներին առանց խղճի խայթի եւ առանց մտատանջությունների դիմելուն։ Դուք կարծում եք, որ սա աշխատող մեխանիզմ է մեր հանրության համար։ Աշխատում է։ Մի այսպիսի հարցել, իսկ եթե աղջիկը օրինակ կույս է, այսպես են ասում, այսինքն սեռական կյանք ընդհանրապես չի ունեցել եւ չի էլ սկսել, կարող են արդյոք նրա մոտ գինեկոլոգիական խնդիրներ լինել։ Սա էլ գիտեք մեծ մոլորություն է ու նույնիսկ այսպիսի երիտասարդ աղջիկների մայրերն են, որ ինչու ես գնում գինեկոլոգի մոտ, եթե մենք գիտենք, որ դու չես սկսել սեռական կյանք, այսինքն այստեղ էլի ուղիղ կապ է տարվում։ Հիմա կարող եք նշել, թե ինչ դեպքեր կարող են լինել, ինչ գանգատներ կարող են ունենալ երբևէ սեռական կյանք չունեցած աղջիկները։ Քանի որ
Սեռական ճանապարհով փոխանցվող ինֆեկցիաները որևէ սպეციფიկ կլինիկական ախտանիշներ չունեն, այսինքն չկա մի ախտանիշ, որ ասենք, այս ինչ բանը բնորոշ է միայն այս հարուցիչին, այլ կարելի է ասել, որ բոլոր խնդիրները ինֆեկցիայի կամ պայմանական պաթոգենների ակտիվության հետ կախված, բոլորը նույնն են, կարելի է ասել, քոր, արտադրություն, դիսկոմֆորտ եւ այլն եւ այլն։ Ու ըստ այդմ նորմալ է, հնարավոր է, կարող է, որ աղջիկը, ով երբևէ չի ունեցել սեռական կյանք, ունենա նմանատիպ գանգատներ։ Դա կարող է պայմանավորված լինել միջադիրների ոչ սխալ կիրառմամբ, միջադիրների եւ տվյալ աղջկա օրգանիզմի անհամապատասխանությամբ։ Դեպքերը շատ են։ Այսինքն սեռական հիվանդություններ կարող են ի հայտ գալ սեռական կյանք չունեցող աղջկա մոտ։ Իհարկե։ Սա էլ գիտեք, եթե կա, ուրեմն պետք է խոստովանես ինչ ես արել, ում հետ ինչ կոնտակտ ես ունեցել։ Բացարձակ։ Ուրեմն օրգանիզմում կան պայմանական պաթոգեններ կոչվածները, այսինքն իրենք կան օրգանիզմում, ուղղակի իրենց դրսևորվելու համար անհրաժեշտ են որոշակի պայմաններ, դրա համար էլ կոչվում են պայմանական պաթոգեններ։ Եվ իրենք օրինակ հորմոնալ դիսբալանսի ժամանակ են, որ ասում են կմրսես եւ այլն, այո, լինում է։ Իրենք իրենց համար լավ պայմաններ են գտնում եւ ակտիվանում են։ Նույն այդ կանդիդան օրգանիզմում կարող է լինել իրեն համար ավելի նպաստավոր պայմաններում քանակով շատանում է ու տալիս է կլինիկական պատկեր, քոր, արտադրություն, դիսկոմֆորտ։ Ռոզաննա, իսկ մի այսպիսի հարց, արդյոք իմաստ ունի կանխարգելիչ նպատակներով երիտասարդ աղջկան դիմել բժիշկ գինեկոլոգի, օրինակ մենարխեից հետո, արդեն ցիկլը հաստատվելուց հետո, ուղղակի ստուգման եւ հասկանալու համար թե ինչ է կատարվում իր օրգանիզմում։ Սա ընդհանրապես որքանով է իմաստալից։ Ուզում եմ հասկանալ այստեղ թաքնված ինչ որ խնդիրներ կարող են լինել, թե ոչ, արագ ախտորոշելու, արագ վերհանելու կարիք կա, թե ոչ։ Տեսեք, շատ ցանկալի է, որ ունկնդիրները ծայրահեղության մեջ չընկնեն, որովհետև ուրիշ բան է տարեկան մեկ անգամ այցը, ուրիշ բան է, որ գնամ հետազոտվելու հանկարծ մի բան չլինի։ Այսինքն շատ կարևոր է այդ ոսկե միջինը գտնել, իսկ ինչ վերաբերվում է տարեկան մեկ անգամ այցը, երբ որ չկա սեռական կյանք կամ չի եղել, դա պարտադիր է։ Օրինակ ձվարաների քաղցկեղը, ինչը շատ վատ հիվանդություն է բոլոր իմաստներով, այդ թվում նաև այն, որ այն կլինիկորեն դրսևորվում է արդեն բավականին ուշ փուլերում։ Մինչ այդ գանգատ կարող է չլինել։ Ընդհանրապես կարող է չլինել, բայց խնդրում եմ սիրելի կանայք եւ աղջիկներ, չընկնեք այդ մյուս ծայրահեղության մեջ, որ 2 ամիսը 1, 3 ամիսը 1, որովհետև դա իսկապես կխաթարի ձեր կյանքի որակը։ Այն որ մենք բոլորս գինեկոլոգներից հաստատ շատերը հետևում են սոցկայքերով եւ այլն, 6 ամիսը 1 ցանկալի է, տարին 1 պարտադիր, որ ունենան փոքր կոնքի օրգանների սոնոգրաֆիա, տարիքային խմբից կախված լրացուցիչ այլ հետազոտություններ նույնպես։ Օրինակ տեսեք, ցավոտ դաշտանը, այն որ կամուսնանաս կանցնի, երեխա կունենաս կանցնի, անգամ ես ունեցել եմ բուժառու, ով էս պահին ապրում է Ամերիկայում, ու նման նախադասություն լսել է ինքը Ամերիկայից։ Դրա համար խնդրում եմ հայ բժիշկներին Հայաստանին չփնովել։ Այսինքն մենակ էստեղ չի, որ մենք առնչվում ենք այս խնդրին։ Այո։ Օրինակ տեսեք, ցավոտ դաշտանը կարող է պայմանավորված լինել էնդոմետրիոզ կոչվող հիվանդությամբ, որը շատ դաժան Այսպես ասեմ։ Եկեք իրերը կոչենք իրենց անուններով, որովհետև դա խաթարում է կնոջ կյանքի որակը, սոցիալական, հոգեբանական բոլոր իմաստներով։ Կամուսնանաս կանցնի ով չի։ Ինքը դա այն ախտաբանական միավորն է, այսպես ասեմ, էնդոմետրիոզը, որը գնալով խորանում է եւ դրա դեմը առնելը ինչքան շուտ, այնքան լավ։ Ու եթե կինը զգում է, որ իր դաշտանային ցիկլը շատ ցավոտ է, անգամ միգուցե հարևանի համար կամ իր ինչ որ հարազատի աչքերով դա նորմալ է, բայց այդ ցավը իրեն տանելի չի, դիսկոմֆորտը շատ է, պետք է դիմել բժշկի։ Ռոզաննա, իսկ առիթից օգտվելով այս հարցը ուղեմ, որովհետև էնդոմետրիոզի մասին էլ
նոր են սկսել խոսել, ընդ որում ամբողջ աշխարհում։ Կարող ենք հիմա հակիրճ ներկայացնել, թե որ հիմնական գանգատներից պետք է կասկածել, որ միգուցե կնոջ աղջկա մոտ կա սա, ինչին ուշադրություն դարձնել։ Տեսեք, կախված է նրանից, թե էնդոմետրիոիդ օջախը որտեղ է տեղակայված։ Իսկ դա իրենց ինչ է ներկայացնում։ Ուրեմն էնդոմետրիումը արգանդի լորձաթաղանթն է, որը նորմայում պետք է տեղադրված լինի, գտնվի միոմետրիումի, այսինքն արգանդի մկանային շերտի վրա։ Ոչ թե մեջը, մակերեսին, չմխրճված տարբերակով։ Ինչ-ինչ պատճառներով երբեմն լինում է, որ այն մխրճվում է արգանդի մկանային շերտի մեջ կամ դեռ ավելին։ Կարող է այդ հյուսվածքը տեղակայված լինի կապանի վրա, ձվարանի վրա, ու կախված տեղակայումից կլինիկական դրսևորումները շատ տարբեր են։ Բայց հիմնականը ցավն է դաշտանային ցիկլի ժամանակ, առաջ հատկապես, հետո նույնպես, երբ որ էնդոմետրիոիդ օջախը տեղակայվում է միոմետրիումի մեջ, արգանդի մկանային շերտի մեջ, լինում է շագանակագույն քսվող արտադրություն դաշտանի սկսվելուց առաջ եւ հետո, անգամ հենց այդպես էլ շատ գրականությունների մեջ նշվում է սուրճի նստվածքի նման։ Եթե ունեք այս ամեն ինչը, դա չի նշանակում, որ դա էնդոմետրիոզ է։ Ուղղակի ձեր ապահովության համար դիմեք բժշկի։ Իսկ ինչպես է ախտորոշում, այսինքն ինչ գործիքակազմ ունենք այստեղ, որ դուք դիմում եք եւ հստակ արդեն կարողանում եք այստեղ մեզ շատ օգնում են պրոֆեսիոնալ սոնոգրաֆիստները։ Ինչու եք նշում, հենց պրոֆեսիոնալ բարդ է տարբերակելը։ Այո, ինչու ոչ։ Որովհետեւ տեղակայումը, ձևը եւ այլն շատ կարեւոր են, որպեսզի կլինիկա բաց չթողնվի, որ ինչու եմ ես այսպես նշում, որովհետեւ այն հիմնականում ախտահարում է երիտասարդ կանանց եւ աղջիկների եւ կարող է հանգեցնել անպտղության։ Ուրիշ ինչ է տազոտություն, լաբորատոր, այնտեղ MRT-ն, տեսեք, մենք հիմնականում սոնոգրաֆիան է, հետո մենք ունենք ցավային սանդղակը գնահատող հարցեր։ Այո։ Լավ, 10 բալից որքան կգնահատեք այս կարգի։ Այո, նմանատիպ հարցաշարեր ունենք։ Այդ ամեն ինչը համադրելով մենք ունենում ենք կլինիկա, այսինքն երբ որ սոնոգրաֆիկ պատկերը արդեն կա։ Այո։ Արդեն ծանրության աշճան է որոշվում կնոջ հետագա պլաներից կախված ինչ պլաներ ունի։ Օրինակ, այստեղ կարող եմ ասել, որ էնդոմետրիոզը այն հիվանդությունն է, ձվարանների էնդոմետրիոզը, որից տուժում է ձվաբջիջների որակը։ Ու այն կանայք եւ աղջիկները, ովքեր ունեն էնդոմետրիոզ, բայց տվյալ պահին չեն պլանավորում հղիություն, արդեն շատ կարեւոր է դիմել ռեպրոդուկտոլոգներին ձվաբջիջների սառեցման, հետագա քայլերը կառավարելու հասկանալու համար, որովհետև չլինի այնպիսի մի պահ, որ ասել վայ, ես չեմ լսել, չեմ իմացել, ցանկանա արդյունքում ունենալ երեխա, բայց ուշ լինի։ Այսինքն ընթացող զարգացող էնդոմետրիոզը գնալով ավելի է ազդում ձվարաններում առողջ ձվաբջիջների որակի վրա։ Եվ մենք ինչքան այդպես չբուժվող եւ թերապիայի չենթարկվող վիճակում ենք թողնում, այնքան բարդանում է վիճակը։ Այո, քանի որ նրա ազդեցությունը ոչ միայն տեղային է, այլ նաև համակարգային ազդեցություն ունի, դա մեկ, եւ երկրորդը, ինչպես դուք նշեցիք, դա նոր հիվանդություն է, նոր հիվանդություն չէ, այն հիվանդությունների շարքից է, որոնք նոր ես կարծում եմ այն գոյությունն է, այնքան որքան գոյությունն են կանայք։ Ուղղակի նոր հետազոտվող, նոր ստվերից դեպի լույս բերվող հիվանդությունն է։ Այդ իսկ պատճառով կան շատ նոր հետազոտություններ, միջամտությունների տարբերակներ։ Ռուզաննա, մի զգայուն եւ շատ էլի տենց քիչ քննարկվող ու խտրականական վերաբերմունքի արժանացող թեմայի շուրջ կուզեի խոսել, դա կնոջ սեռական կյանք ունենալու պահանջմունքն է, ցանկությունն է։ Տեսեք, մեր հանրությունում էլի բավականին դեռ շրջանառվում է այն կարծիքը, որ եթե կինը չի ամուսնացել, ցանկություն չունի կամ չի ստացվել ամուսնանալ եւ երեխա օրինակ չի պլանավորում, ապա նա կարիք եւ պահանջմունք չպիտի ունենա սեռական կյանքի, սեռական հաճույքի։ Ինչպես եք վերաբերվում այս մոտեցմանը, որը կրկնում եմ,
դեռ բավականին մեծ ծավալով շրջանառվում է, ես սա նկատում եմ ամենուրեք սոցցանցերում։ Դա ճակերտն է այդ կարծիքը, որ շրջանառվում է ճակերտների մեջ նորմալ է այն իմաստով, որ ելի եմ ասում, կնոջ սեռականությունը ուղիղ ասոցացվել է երեխա ունենալու հետ։ Եթե կինը երեխա չի ունենում, ինչին է պետք սեռական։ այո։ Իսկ իրականում, օրինակ ես ունեցել եմ բուժարով, որ ասում է ես սեռական կյանք չունեմ, չեմ ունեցել, բայց դա ինչքանով է վնաս ինձ։ Տեսեք, սեռական կյանքը, սեռական ցանկությունը դա ոչ միայն գինեկոլոգիական խնդիր կամ հարց է, ունի պսիխոսոցիալական ծագում, որովհետև մարդիկ կարող են իսկապես լինել ամուսնացած, ունենալ օֆիցիալ ամուսին եւ չունենալ սեռական կյանք։ Իդեպ, այո։ Ցավոք բավական շատ։ Դրանց շուրջ էլ մենք շատ սխալ կարծիք ունենք, որ ամուսնացած կանայք ունեն ակտիվ սեռական կյանք եւ այլն եւ այլն։ Որպես գինեկոլոգ ես կարող եմ նշել, որ շատ կանայք կան, ովքեր ունեն ամուսին, ովքեր իրենց կողքին է, բայց չունեն սեռական կյանք։ Իսկ ինչ վերաբերվում է, ելի եմ ասում, սեռական զգացողությունը, սեռական ցանկությունը, եթե մարդը ունի, ես ով եմ, որ ես ինչ որ բան արգել եմ, իմ համար նորմալ չի խտրական վերաբերմունքը։ Եթե անգամ ես իմ սեփական կարծիքով դեմ եմ ինչ որ մի բանի, ես որպես բժիշկ իրավունք չունեմ ուղղակի որևէ միմիկայով, ձայնի տեմբրով ինչ որ ձևով արտահայտվելու, որովհետև ցանկացած կին, ով որ իմ կաբինետի դուռը բացում է, գալիս է օգնություն ստանալու, ոչ թե խրատվելու կամ ինչ որ այլ նպատակով։ Ու իմ առաջին ու իմ գոլեգաներից շատ-շատերի առաջին նպատակը տվյալ կնոջը օգնելն է։ Այսինքն մի փոքր հիմա սուր ձևակերպումներ եմ հնչեցնելու, բայց ես կարծում եմ, որ կարիքը կա մեր հանրությունում այս հարցերը հնչեցնել, բարձրաձայնել եւ ժամանակը եկել է, որ պետք է շատ խոսենք։ Ենթադրենք, ձեր դուռը ծեծում է, ձեր սենյակի դուռը ծեծում է մի կին, ով ունի օրինակ նույնասեռական զուգընկեր, մի քանի զուգընկեր միաժամանակ եւ նման այլ ստանդարտից կամ վիճակագրությունից ավելի տարբերվող իրավիճակներ։ Դուք եւ ընդհանրապես բժիշկ գինեկոլոգը պետք է էլի ոչ մի դեմքի արտահայտությամբ, ոչ մի հարցով չարտահայտվի։ Միանշանակ։ Դա իմ խորին համոզմունքն է։ Իմ նպատակը տվյալ կնոջը ցույց տալ, թե ինչ հետազոտություններ է պետք անցնել, ինչ հաճախականությամբ է պետք անցնել, որպեսզի չունենա հետագայում առողջական խնդիրներ։ Մնացածը ինքը իրենց ինչով է երջանիկ զգում, ում հետ է երջանիկ զգում։ Ինչի պահանջմունք ու կարիք ունի։ Դա ինձ ընդհանրապես ոչ հուզում է, ոչ էլ պետք է հուզի։ Իմ խնդիրը տվյալ մարդուն ճիշտ ցանկ տալն է, ճիշտ ուղղորդումն է, մնացածը ինքը գիտի իր կյանքը։ Ես 18+ տարեկանում արդեն բոլորը հասուն են ու իրենք պետքա որոշեն իրենց ինչ է պետք, ինչ չէ։ Ես ով եմ որ դնամ դաստիարակեմ կամ ինչ որ։ Կրկին չփորձելով վիրավորել ձեր գոլեգաներին, բայց ինչ տպավորություն ունեք ընդհանրապես դաշտում այս խնդրի նկատմամբ մոտեցումներից։ Ես օրինակ էլի սոցցանցում երբեմն սկանդալային գրառումներ, որ ես գնացի, ինձ այնպիսի հարցեր տվեցին, ամուսնացած ես թե ոչ, վայ ինչու ես ունեցել մեկից ավելի զուգընկեր քո կյանքում կամ այս ժամանակահատվածում եւ այլն եւ այլն։ Օրինակ դուք ինչպես էս հարցը կլուծեք, ինչ կառաջարկեք։ Էթիկա։ Այսինքն բոլոր բժիշկներս պարտադիր, պարբերաբար պետք է անցնենք, միգուցե պետք է գրականություն նաև առանձին, թե բժիշկը ինչ պետք է անի, ոնց որ մենք ունենք պրոտոկոլներ, հա, ես ինչ խնդրի դեպքում պետք է բուժել սա, նաև բուժառուի հետ վարվելակերպի հարցաշարեր պետք է ունենանք ու պարապենք դրանց շուրջ, որովհետև միգուցե ես էլ ինչ որ այլ հարցի շուրջ թերանամ, դա նորմալ է։ Ու մենք չզգանք, որ ես թերանում չանցնի, որ այդ հարցը պետք է այսպես հնչեցվի։ Այո, չեմ բացառում։ Ու քանի որ այդ թեմաները շատ զգայուն են, ես այդպես կառաջարկեի, որ ինչ որ հատուկ էթիկական հարցեր լինեին, պարապեինք
ինչու ոչ։ Քննություն հանձնենք, ինչու ոչ։ Բայց իսկապես Բայց արտերկրում շատ զարգացած երկրներում հենց այդպես էլ անում են։ Չգիտեմ, բայց էլի ասեմ, որ պետք է փորձից նշեմ, որ բուժառուն, ով գտնվում է Եվրոպայում, էլի նմանատիպ խտրական վերաբերմունքի է արժանացել։ Մի խոսքով չմանրամասնեմ, դա է Եվրոպայում, այսինքն դա մի խնդիր է, որ մենակ Հայաստանում չի, բարեբախտաբար, բայց կա խնդիր, որը պետք է լուծել, այսինքն խնդրի վրա աչք փակելը սխալ է։ Ոչ մի լավ բանի չի բերում։ Այո։ Եվ հաղորդման վերջում կուզեի նաև մեկ այլ շատ կարևոր հարցի անդրադառնալ, մենք ունենք 5 րոպե, կարծում եմ հակիրճ կտեղավորվենք, տեսեք աղջիկներն ու կանայք հաճախ նաև ոչ միայն ամոթի զգացում ունեն կամ խտրական վերաբերմունքի ենթարկվելու տագնապ ունեն, այլ նաև իսկապես վախենում են հայտնվել գինեկոլոգի սենյակում, ֆիզիկապես, հոգեբանորեն վախենում են աթոռից, զննումներից, պարզվելիք խնդիրներից, մենք ունենք դեռ այս խնդիրը։ Ունենք։ Օրինակ վախից, որ ես վախենում եմ, թե ինձ հետ ինչ են անելու եւ չեն գնում։ Էլի բարեբախտաբար պետք է նշեմ, որ իհարկե կա այդ խնդիրը, բայց գնալով ավելի քիչ է։ Որովհետեւ նաեւ հիմա շատ են մարդիկ, ովքեր կիսվում են իրենց դրական փորձառությամբ, որովհետև թե X ժամանակ առաջ մարդիկ իսկապես իրենց շատ վատ են զգացել գինեկոլոգիական աթոռին, մի շարք պատճառներից ելնելով, նախ ասեմ, հենց այդ դիրքը գինեկոլոգիական աթոռի վրա կինը իրեն անպաշտպան է զգում, որովհետև շատ բաներ տեսադաշտից դուրս են, մենք զննում ենք սեռական օրգանները, որոնք ըստ էության միշտ փակ են, եւ այդ ամենազգայուն հատվածներից զգայուն հարցերի շուրջ ենք խոսելու եւ այլն եւ այլն։ Իհարկե այդ զննման վախը, գործիքների աղմուկը հատկապես տեսքը բա հատկապես ավելի բարձր տարիքային խմբի կանայք, ովքեր ունեցել են ծննդաբերություն, որովհետեւ ծննդաբերությունը այսպես թե այնպես իր հետքը թողնում է կնոջ կյանքի վրա։ Ստրեսը տարել է եւ արդեն կարող է պրովոկացիա։ Ծննդաբերությունը ինքը իրենով հեշտ process չի, հնարավոր են պատրվածքներ, կարեր դնել եւ այլն, ու այդ ամեն ինչը դաջվում է կնոջ ենթագիտակցության մեջ, անգիտակցականի մեջ, ու բարեբախտաբար դե հիմա շատ ավելի շատ բան է փոխվել։ Այժմյան գործիքները միանգամյան օգտագործման պլաստմասայից գործիքներ են ի տարբերություն առաջվա երկաթից սարքերի, իհարկե դրանք էլ կան, բայց առօրյա խորհրդատվությունների մեջ 99% դեպքերում օգտագործվում են միանգամյա գործիքներ։ Իսկ ինչու են պահպանվում երկաթյա բավականին մի քիչ տագնապեցնող տեսքի եւ չափերի գործիքները։ Որովհետեւ երբեմն դրանք են պետք գալիս։ Իսկ կարող եք հիմա մեզ լսող կանանց եւ աղջիկների համար մոտավորապես նշել, թե գինեկոլոգիական աթոռի վրա միջին վիճակագրական այդ check-up կոչվածը, զննումը, որքան է տևում, որքան է ցավում, զննումից հետո ինչ որ զգացողություններ տհաճ մնալու են, թե ոչ, ինչի պատրաստ լինել։ Մի փոքր կարող եք նկարագրել։ Օրինակ, ես միշտ պահում եմ կոնտակտը բուժառուի հետ։ Վայ ցավեց, դիրքը փոխեք, էս։ Հա, մի քիչ փորձեք այսպես։ Հեսա վերջացնում ենք։ Բուն զննումը երկար չի տևում, եթե դա հատուկ հետազոտություն չի, օրինակ կոլպոսկոպիան, երբ որ պետք է մի քիչ ժամանակ, կոլպոսկոպիայի բառը երևի շատերը լսած կլինեն, դա արգանդիվզիկի եւ հեշտոցի պատերի խոշորացված հետազոտություն է։ Իսկ սովորական check-up-ի ժամանակ դա շատ կարճ է տևում, անգամ րոպեներով կարող է սխալված լինել, 2-3 մաքսիմում, կախված քանի անալիզ պետք է վերցնել։ Օրինակ ես միշտ հետադարձ կապը ցանկանում եմ ստանալ բուժառուից։ Ցավեց, շատ ցավեց, մարդը ասում է ընդհանրապես չէ, մարդը ասում մի քիչ դիսկոմֆորտ է։ Ցավը ինքը ինդիվիդուալ բան է, ու ամեն մարդ նույն բանին տարբեր ձև կարող է արձագանքել։ Բայց հետադարձ կապը երևի թե ձեզ համար կարևոր է նախ վիճակագրություն պատկերացնելու համար, դրական դինամիկան տեսնելու, թե կանայք ինչպես են ավելի անցկացնում իրենց հույզերը գինեկոլոգի սենյակում։ Այո, ու գիտեք, ես միշտ հարցնում եմ, առաջին անգամ եք բարձրանում։
թե լի ունեցել եք փորձառություն, հեշտ էր, դժվար էր դրա հետազոտությունից հետո։ Շնորհակալություն, ես կարծում եմ, որ պացիենտակենտրոնությունը հատկապես Հայաստանում, հատկապես կանանց նկատմամբ կարևոր է եւ շնորհակալ եմ, որ դուք սա առաջ եք մղում եւ քարոզում եք կապը կանանց եւ աղջիկների հետ, իրենց աջակցելը, խրախուսելը, մխիթարելը, ինչու ոչ ստոփելը երբեմն եւ այսօրվա համար թերևս այսքանը, թեման շատ ընդգրկուն է, մենք անպայման էլի զգայուն թեմաների շուրջ ձեզ հետ կհանդիպենք, զրուցեցինք բժիշկ գինեկոլոգ Ռուզաննա Արշակյանի հետ, ձեզ համար աշխատեց Լուսի Քոչարյանը, ցտեսություն բոլորին։ Ֆիզիկական եւ հոգեկան առողջության հիմքում բժշկական գրագիտությունն է։ Ես առողջ եմ, երբ տեղեկացված եմ։